ձերբակալեք, տանեք, փրկում եք։ Ձեզ չեք բացառում, որ ձեզ էլ կձերբակալեն։ Իմ համար հեչ տարբերություն չկա, ինչ տարբերություն, ես թե եղբայրս։ Պարոն Կարապետյան, բայց հիմա։ Всё։ Տանն ա, որտեղ ա։ Չեն ձերբակալել, մամուլում չեն հասցրել, բայց շուտով կձերբակալեն։ Սպասում եմ։ Պարոն Կարապետյան։ Լավ, վերջացնենք էլի, հիմա Ամեն դեպքում հասկանալի չի դժգոհությունները իշխանության, որովհետև դուք չեք դադարել օգնել Հայաստանի Հանրապետությանը տարբեր ծրագրերի, ի՞նչ նախնդիր է։ Էդի իրանց խնդիրն է, էդի արդեն մեր խնդիրը չի։ Ես ասացի, նա ով հակառակ դրան մի բառ է օգտագործում, մի քիչ պետք է իրեն հաշիվ տա։ Ասում են աշխարհաքաղաքական կենտրոնների կողմից է պարոն Կարապետյանն այս ամենն անում։ Ես Տաշիրից եմ եկել, ես չգիտեմ որտեղից եմ գալիս, ես Տաշիրից եմ եկել։ Դե փաստորեն այդ Տաշիրն էլ քաղաքական ինչ որ նշանակություն ունեցավ, էլի աշխարհաքաղաքական։ Էդի մեր համար մեծ պատիվ է, ասեմ ձեզ։ Ասացի, մենք մշեցի ենք։ Վերջ։ Մենք պատրաստ ենք ամեն ինչին։ Ինչը ասվել է, ճիշտ է ասվել։ Դեռ քիչ է ասվել։